Հարցս ուղում եմ հարգելի նախարարին, ֆինանսների Տիգրան Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյան, համախառը ներքին արդյունք հարկեր հարաբերակցության առումով մեզ տարբեր միջազգային ֆինանսական կազմակերպությունները տարբեր ժամանակներ վերջի 20 տարում բանակցել են եւ ցանկացել են, որպեսզի այդ հարկերը առավել բարձրանա։ Իմ կարծիքով մենք ունենք 3 տարբերակ, առաջինը դա ստվերն է, երկրորդը մեր ունեցած աճը, որը ամեն տարի ունենում ենք համախառը ներքին արդյունքի աճ, եւ երրորդը, եթե մասնավոր սեկտորը մեկ հրաշալի գործարան կամ մի արդյունաբերություն։ Զարա ջան, խոսում եմ։ Հա, շնորհակալություն։ Հիմա ես հարցս ուղում եմ, հաշվի առնում են հանգամանքը, որ վերջի 3-4 տարում բավականին ճանապարհաշինության վրա բավականին մեծ գումարներ է ծախսվել եւ սուբվենցիոն ծրագրերով տարբեր համայնքներում մեծ աշխատանք է կատարվել, արդյոք ժամանակը չի, մենք մեր կառուցվածքը լավ գիտենք տնտեսության եւ լավ պատկերացնում ենք, որ այս վերջի ժամանակներս տուրիզմը զարգացավ, սկսեցին տարբեր տարածքներ զարգանալ, սկսեց շրջանառություն առաջանալ։ Արդյոք ժամանակը չի արդեն սուբվենցիոն ծրագրերով այնպիսի նոր արտադրություններ, նոր ծառայություններ հիմնենք, դրանց վրա ուշադրություն դարձնենք, որոնք շարունակական մեզի գեներացիա կապահովեն եւ նոր հարկային մուտքեր կառաջանա։ Շատ կուզեմ, որ այս թեմայով դուք ձեր կարծիքը հայտնեք։ Շնորհակալություն։ Արդյունքը պատասխանի ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Պարոն Սուգյասյան, շնորհակալ եմ հարցի համար։ Երկրորդ և երրորդ դեպքերը իրենք հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ ցուցանիշը չեն կարող բարելավել, բացատրեմ ինչու։ Որովհետև թե տարբեր աջակցության ծրագրերով, թե ընդհանրապես բարձր տնտեսական աճին նպաստող ցանկացած այլ գործոնով պայմանավորված, մենք ունենում ենք հենց այն մեծության աճը, որի նկատմամբ հարաբերում ենք հարկերը, այսինքն հայտարարն է մեծանում։ Հետևաբար, երբ մենք խոսում ենք հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ ցուցանիշը բարելավելու, մնում է միայն առաջին պատճառը՝ ստվերի կրճատումը։ Այսօր պարոն վարչապետը իր խոսքում նշեց, որ մենք գիտենք, որ դեռևս կան հատվածներ, որտեղ կա գործունեություն, որից հարկերը ամբողջ ծավալով չեն վճարվում, և երբ մենք խոսում ենք այն մասին, որ կառավարության ծրագրով նշված է, որ մինչև 2025 թվականը պետք է այդ ցուցանիշը գերազանցի 25%-ը, իսկ այս տարի մենք սպասում ենք, որ կատարողականը 2022-ին կլինի 23-ից 23.2% սահմանում, ապա դա նշանակում է, որ եթե մենք հիմնական հարկման դրույքաչափերը չենք ավելացնելու, իսկ չենք ավելացնելու, ստվերն է կրճատվելու, ինչը բերելու է լրացուցիչ հարկային եկամուտներ և բերելու է հարկման ավելի հավասար պայմաններ։ Սա է հիմնական պատասխանը ձեր հարցի, իսկ թե արդյոք պետք չէ տարածքային համաչափ զարգացումը խթանելու համար գեներացնել այնպիսի արտադրություններ, այդ թվում ոչ միայն Երևանում, որոնք պետք է տնտեսական ակտիվություն առաջացնեն, բնականաբար այո, իմ գործընկերները հենց այդպես էլ նախատեսում են, այսինքն սուբվենցիոն ծրագրերը ոչ միայն ենթակառուցվածքային նշանակության անելիքներից, նախատեսում են ընդլայնել նաև այնպիսի ուղղություններ, որոնք կարող են նաև տնտեսական այլ այդ թվում նաև տնտեսական գործունեության օգուտներ ստեղծել։ Խնդրեմ արձագանք։ Շնորհակալություն, բայց այդ 25%-ը, եւ երբ որ մենք նայում ենք զարգացած երկրներում, շատ բարձր արժեք ունեցող հավելյալ արժեք են ստեղծում այդ բրենդները։ Օրինակ ես նույն ոսկերչությունը հայկական եւ վերցնենք եվրոպական, 900% նրանք, ուզում եմ ասեմ, մեզանից շատ հարկային բեր պահանջելը, դեռ պետք է զարգանանք, դեռ պետք է բրենդներ ունենանք, դեռ պետք է իրացվելիք ապրանք ունենանք, այդ ապրանքները պետք է ինքնարժեքից անգամներ ավել վաճառվի, բայց թե մեր տրանսպորտային կոմունիկացիաների փակ լինելը, թե մեր ապրանքների ոչ հայտնի լինելը մեզ թույլ չի տալիս ավելի մեծ արժեք, հավելյալ արժեք ստեղծել, որից ավելի մեծ եկամուտներ կստանա պետությունը։ Շնորհակալություն, սա ուզում էի, որ… Եթե մենք քննարկելու լինեինք, որ որևէ գործնեության տեսակի համար հարկման դրույքաչափեր ենք նախատեսում ավելացնել, ապա ձեր դիտարկումը հենց դրան կվերաբերեր, բայց մենք չենք նախատեսում։ Այսինքն մենք նախատեսում ենք, որ բոլոր դեպքերում հարկման ցուցանիշը պետք է բարելավի,
ավելի արդար, ավելի հավասար հարկելու եւ հարկվող շրջանառությունները, այդ թվում մենք այսօր խոսեցինք անկախիկ շրջանառության մասին, խոսեցինք եկամուտների հայտարարագրման մասին, ավելի հաշվետու թափանցիկ գործունեության փաստաթղթավորման եւ դրա հետեւանքով ամբողջ գործունեության ծավալից պատշաճ հարկերը վճարելու մոտեցումն են կած կառավարության առաջիկա անելիքների հիմքում։ Շնորհակալություն, Տիկին Ստեփանյան, ինչպես հասկացա, դուք այն ամենից ցանկանում եք